Հարգելի առաջնորդներ, կարևոր է, որ այսօրվա լայնամասշտաբ ձևաչափը աշխատում է, և շնորհակալ եմ Հայաստանի վարչապետ պարոն Փաշինյանին հյուրընկալության և լավ կազմակերպման համար, և իհարկե պետք է սրանից սկսեմ, որովհետև սա շատ կարևոր է։ Մենք մաղթում ենք Հայաստանին և Ադրբեջանին բացառապես խաղաղություն, որը իհարկե կայուն կլինի, համապարփակ կլինի, տևական կլինի և կայուն խաղաղություն կլինի։ Մենք մաղթում ենք ձեզ, պարոն վարչապետ, նախագահ Ալիև, և երկուսիդ էլ մաղթում ենք սա երկու պետություններին։ Չափազանց մեծ թվով երկրներ են այսօր ներկայացված և շատ կարևոր է, որ Հայաստանը այսօր հանդես է գալիս բոլոր եվրոպացիների հետ միասին և առաջին անգամ է, որ 24 տարվա ընթացքում, իմիջիայլոց, որ Ուկրաինայի նախագահը ներկա այց է կատարում և սա իսկապես նշանակալի փաստ է, սա ցույց է տալիս մեր միասնականության մասշտաբը նրանց, ովքեր արժևորում են կյանքը։ Եվ ես համաձայն եմ Անտոնիոյի հետ, իսկապես շատ համաձայն եմ, որ Մարկ Կառնին մեզ հետ է և ժամանակն է, որ մենք պետք է մեր ընդհանուր արժեքները Կանադայի հետ վերածենք Կանադայի և Եվրոպայի համար հնարավորությունների։ Հարգելի բարեկամներ, մարտահրավերները հստակ են և ակնհայտ է, մենք բոլորս տեսնում ենք, որ Իրանում պատերազմը շարունակում է դեռ չվճռված լինել և այն կարող է անկայունության պատճառ դառնալ տևականորեն և այն կարող է բարձրացնել կյանքի արժեքը բոլորի համար։ Եվ առաջին հերթին մեր էներգետիկայի և անվտանգության համագործակցությունը պետք է իրական համագործակցության վրա հիմնված լինի և մենք պետք է կարողանանք օգնել միմյանց նախապատրաստվել ձմեռվանը և գործ ունենալ էներգետիկ մարտահրավերների հետ և բացի դրանից պիտի ձգտենք երկարաժամկետ լուծումների Հորմուզի անցքում և նաև Ուկրաինայի դեմ Ռուսաստանի պատերազմը շարունակում է նույնքան կատաղի լինել, որքան նախկինում։ Եվ այս ամառը լինելու է այն պահը, երբ Պուտինը պիտի որոշի, թե ինչ պիտի անի այնուհետ, այն պիտի ընդլայնի պատերազմը, թե պիտի անցում կատարի դիվանագիտության, և մենք պիտի մղենք նրան դեպի դիվանագիտություն։ Ռուսաստանը մայիսի 9-ին շքերթ է կազմակերպելու Մոսկվայում ռազմական տեխնիկայով, և եթե դա տեղի ունենա, առաջին անգամ է լինելու սա բազմաթիվ տարիների ընթացքում, որ նրանք չեն կարողանալու թույլ տալ իրենց ռազմական տեխնիկա ցույց տալ և վախ սփռող ԱԹՍ-ները բզալու են Կարմիր հրապարակի վրա, և սա ցույց է տալիս, որ նրանք ուժեղ չեն, և մենք պետք է շարունակենք մեր պատժամիջոցները նրանց դեմ, և 20-րդ փաթեթը պիտի առաջ մղենք, և շնորհակալ եմ բոլոր առաջնորդներին, Եվրամիության, Անտոնիո, Ուրսուլա, շատ շնորհակալություն, և հատկապես նրանց, հատկապես այն պատժամիջոցները, որոնք միտված են ռուսական նավթին, ռազմարդյունաբերությանը և ռուսական բանկերին։ Մենք պետք է շարունակենք այս ճնշումը, մենք պետք է մղենք Ռուսաստանին դեպի դիվանագիտություն և կխնդրեմ, որ սրա կարևորությունը բոլորս ընդգծենք, և շնորհակալություն բոլոր նրանց, ովքեր պայքարում են Ռուսաստանի ստվերային նավթային նավատորմի դեմ, և քանի դեռ այս պատերազմը շարունակվում է, մենք այս պատերազմը կշարունակվի և ցանկացած աջակցության փաթեթ կարևոր է, հատկապես օդուժում, և ցանկացած պաշտպանական աջակցության ծրագիր կարևոր է, և այս տարվա, այս մայիսի փաթեթը օգնելու է մեզ հրթիռային սպառնալիքների դեմ պայքարել։ Եվ ես կարծում եմ, որ մենք պիտի կարողանանք արտադրել այն ամենը, ինչը որ անհրաժեշտ է պաշտպանվելու բոլոր հրթիռային հարձակումներից և այլ բոլոր սպառնալիքներից։ Մենք առաջարկում ենք մեր նպաստը Եվրոպայի պաշտպանությանը, մեր ԱԹՍ-ների համաձայնագրերը, որովհետև իրանք միավորում են երկրներին և նրանք ուժեղացնում են պետություններին ԱԹՍ-ների և այլ հավանական հարձակումների դեմ և օդում, ծովում և ցամաքում։ Եվ սա իհարկե մեր ընդհանուր աշխատանքն է, ընդհանուր պաշտպանությունն է, ընդհանուր ռազմարդյունաբերությունն է, եկեք առաջ շարժվենք այս ուղղությամբ։ Եվ ևս մի բան, մենք պետք է կենտրոնանանք նրա վրա, թե ինչ ենք անելու, եթե Ռուսաստանը ավարտը չդնի այս պատերազմի։ Մեզ անհրաժեշտ է շարունակական ճնշում եւ խաղաղություն։ Եւ իհարկե, համար առաջին բանը, մենք պետք է գտնենք գործարկելի դիվանագիտական ձևաչափ եւ Եվրոպան պետք է լինի սեղանի շուրջը ցանկացած բանակցությունների ժամանակ։ Եւ մենք պետք է կապի մեջ լինենք ԱՄՆ-ի հետ եւ հասկանանք նրանց դիտարկումները եւ դիրքորոշումները, բայց լավ կլիներ մեկ ընդհանրական եվրոպական ձայն կազմել այն բանակցությունների ժամանակ, որոնք ունենալու ենք Ռուսաստանի հետ։ Շնորհակալություն։